Երեմյան Հարություն, Երևան Էլեկտրոտրանսպորտ, Պապաժնի Տիրական Ընկերության Տնօրեն։ Հիմա ինչ կասեք, պարոն Երեմյան, ձեր տրոլեյբուսի վարորդների բարձրացած խնդիրներին արդյոք արդարացի են, արդարացի չեն։ Դեռ վարորդները տարբեր հարցեր են շոշափել։ Ես ասեմ իմ տեսակետը, հետո հերթով բարձրացած հարցերին կանդրադառնամ։ Շատ ուրեմն մեր կազմակերպությունը պետական կազմակերպություն է և հաստատված չվարձակով ուղևորափոխադրումներ ենք իրականացնում Երևան քաղաքում։ Ունենք ցավոք սրտի բավականին հին շարժակազմ, ունենք 34 տրոլեյբուս, որոնք 10 տարեկան են, շահագործման մեջ գտնվող 5 տրոլեյբուս, որոնք 40 տարեկան են, և ևս 14 տրոլեյբուս, որոնք 30 տարեկան են։ Բնականաբար այդ տարիքի շարժակազմը լուրջ խնդիրներ է առաջացնում մեզ համար, և այն տպավորությունը, որ մեքենաները վատ վիճակում են, ճիշտ է, դժվար է այդ տարիքի մեքենաները բերել իդեալական վիճակի, բայց էլի մենք կարողանում ենք բերել այնպիսի վիճակի, որ հնարավոր է դրանով ուղևորներ տեղափոխել։ ինչ վերաբերում է, որ Անձրևա գալի ներսում նման բան չկա և նման տրոլեյբուս է, բնականաբար չի շահագործվի։ Մենք պարբերաբար վերանորոգում ենք տրոլեյբուսները, կիշնենք ես ձեզ ցույց կտամ վերանորոգած տրոլեյբուսները։ Նստատեղերն ենք թարմացնում, ուղղակի ասենք, եթե խնդիր կա, և այդ խնդիրը առաջինը վարորդը պիտի նկատի, և ինքը պիտի դրա մասին մեզ տեղյակ պահի։ Վարորդը գիրք ունի, որտեղ լրացնում է անսարքությունները կամ տրոլեյբուսի հետ կապված խնդիրները։ Լավ, ուրեմն շարունակենք։ Հիմա մենք ունենք, ասեցի արդեն, ինչպիսի շարժակազմ, և ունենք բավականին քիչ քանակությամբ վարորդներ, և մեր խնդիրը ստացվում է, որ հաստատված չվարձակով քիչ քանակությամբ վարորդներով կարողանանք այդ չվարձակը իրականացնել։ Բարդ է բավականին, բայց մենք աշխատում ենք ինչ-որ ձևով։ Այսինքն մեքենաներ դուք ունեք, վարորդներ չունեք, թե մեքենաներ չունեք, դրա համար չունեք։ Չէ, մենք մեքենաներ շատ չունենք, քանակը քիչ է, բայց վարորդների քանակը ավելի քիչ է։ Եվ որպեսզի մենք չվարձակը կարողանանք ապահովենք, մեզ պետք է առնվազն կրկնակի քանակության վարորդներ, որ կարողանանք երկերթ աշխատացնել, քանի որ չունենք, մենք ստիպած աշխատացնում ենք որոշ երկարացված գրաֆիկով, որը երբեք, ասենք, վարորդների կողմից ներկայացած ժամանակահատվածի մեջ չի տեղավորվում, այլ ընդամենը մաքսիմում 12 ժամ են աշխատում, և իրանց աշխատած յուրաքանչյուր արտաժամ աշխատանքի համար վարձատրվում են։ Հետո այն խնդիրը, որ ներկայացնում են վարորդները, որ ստրուկ են կամ ստրուկի կարգավիճակ ունեն, մենք այսօր չունենք անվճար աշխատուժ աշխատացնելու նպատակ։ Մենք աշխատացնում ենք մարդկանց պայմանագրով, վարձատրում ենք արտաժամ աշխատած ժամերի համար, բացի այդ էլ վարորդը, երբ որ ընդունվում է աշխատանքի մեզ մոտ, այդ պայմաններին նախապես ինքը ծանոթանում է, այնպես որ նորություն չի, և եթե որից է մեկին այդ պայմանը չի բավարարում, մենք ոչ մեկին զորով չենք կարող պահել կամ աշխատացնել։ Վարորդներ չունենալու պատճառը այդ դուք ինչու՞ եք գտնել, որ ասում եք վարորդներ չունենք։ Եղել են, դուրս են եկել, թե ընդհանրապես չեն եղել, ասենք։ Չէ, ուրեմն միշտ էլ վարորդի խնդիր եղել է, նույնիսկ սովետական կարգերում։ Հիմա առավել ևս ծանր է, ասեմ, վարորդների դժգոհությունը ինչ-որ տեղ նաև տեղին է, որովհետև մեր վարորդների աշխատանքը ծանր աշխատանքը։ Ես երթևեկության մեջ, լարերից կախված,
դժվար է ծանր։ Միգուցե մարդիկ է ծանր աշխատակից է կուսապում, բայց ես գիտեմ նաև, որ ընդհանրապես այսօր Հայաստանում վարորդի խնդիր կա, նույնիսկ տաքսու վարորդ հնարավոր չի այսօր ճարել, այնպես որ այդ խնդիրը մենակ մերը չի։ Ձեր կազմակերպությունը ինչ-որ քայլեր անում ավարորդները, ասենք այդ ծանրաբեռնվածությունը թեթևացնելու ուղղությամբ, տրանսպորտները վերանորոգելու, թարմացնելու, նորը գնելու ուղղությամբ? Դե ես ասեցի, եթե մենք չվերանորոգենք, չթարմացնենք, այդ 30 կամ 40 տարվա տրոլեյբուսը բնականա չի շարժվի տեղից, այնպես որ մենք այդ աշխատանքներն անում ենք անպայման։ Իսկ որ վարորդները ասում են, որ ասենք մինչև ժամ 3 փչացած է լինում մեքենան, այնուհետև դրանից հետո իրանց ստիպում է, որ դուրս գան երթուղի և վճարեն այդ բանը, որ լրացրել են, ինչ են անում, չեմ նշանում։ Ուղեգիրը։ Ուղեգիրը, հա, դա հետ կապված ինչ կասեք, դա էլ արդեն վարորդների պակասության հետ այլի կապվում։ Չէ, դա վարորդի պակասության հետ չի կապվում, բայց եթե վարորդը այդ օրը ուղեգիրը ստացել է, պիտի դուրս գա աշխատանքի, և եթե ինչ-որ անսահմանության պատճառով է աշխատանքը թերի է մնացել և ինքը դեռ աշխատաժամեր ունի, ինչու՞ պետք է չգնա և չշարունակի աշխատանքը։ Այսինքն դա իրապարտականություն է։ Իհարկե իրապարտականություն է։ Մեր հիմնական խնդիրը ուղևոր տեղափոխելն է, և որ ուղևորը դրսում չմնա։ Եթե ասենք երթուղուց անսահմանության կամ վարորդի, չգիտեմ, հիվանդություն ասեմ, վազգալ ասեմ, տարբեր պատճառներով մեքենաները հետ վերադառնան պարկ գծում, բա ով պիտի աշխատի։ Ասենք խոսակցություններ են շրջանառվում, որ վաղթուշ տրոլեյբուս ասենք դուրս է գալու Երևանի այդ տրանսպորտի ցանցից, բան ինչ կասեք այդ կապակցությամբ։ Ուրեմն ես ինքս նման բան չեմ լսել, երբ կասեմ հակառակը, որ քաղաքապետարանը լուրջ աշխատանք է տանում և զարգացման և վերակառուցման բանկի հետ համատեղ ծրագիր է մշակում, որ մեր տնտեսությունը ամբողջովին թարմացվի, և ենթակառուցվածքները և շարժակազմը, այնպես որ այդ լուրերը բացարձակ անհին է։ Սպասենք նոր տրոլեյբուսների ավելի ժամանակակից հագեցվածության։ Անպայման, որովհետև մենք արդեն շուրջ տարու կեսը բանակցում ենք, և այդ բանակցումները աշխատաբար մոտենում են իրենց դրական հանգուցալուծմանը, և մենք ունենանք ժամանակակից թար տրոլեյբուսներ և ավելի մեծ քանակով, քան հիմա ունենք։ Որի հետ կապված արդեն վարորդների թիվն էլ կապելանա։ Ես հուսով եմ, որ նոր տրոլեյբուսների հետ կարող է և վարորդների քանակ կապելանա։ Էլի խնդիրներ կար, ստե վարորդները աշխատավարձից վարորդի պահումա մի քանի դեպքերում, երբ վարորդը առանց հիմնավոր պատճառի պարկա վերադառնում, երբ վարորդը վերադառնում է հավաքակայան առանց որևիցե մի պատճառի հարգելի, այդ դեպքում բնականա վարորդից պահումա տվել աշխատանքային օրը նախատեսած գումարը։ Եթե վարորդի մեղքով մեքենային կամ տնտեսության վնասը պատճառվել, այդ կարգի գումարներ ևս վարորդից պահվում են, այնպես որ որևէ առանց հիմքի, որևէ վարորդից որևէ կոպեկ երբևիցե չի պահվել, և ինչ էլ որ պահվելա, դա պահվելա փաստաթղթերով, պահվելա օրինական բոլոր հիմքերով, այնպես որ անտեղին են վարորդների նման դժգոհություն։ Իրանք էլ շատ լավ գիտեն, թե որը իրանցից ինչքան գումար ապահովել և ինչի համար ապահովել։ Սա մեր վարորդների աշխատավարձի հաշվարկներն է, որը ներկայացնում է հաշվապահություն հաշվարկելու և աշխատավարձ վճարելու համար։ Եվ այստեղ կա գրաֆաներ, որտեղ երևում է, թե իրանք ինչքան արտաժամ վճարներ են ստանում, և նաև հավելավճար են ստանում, և ստեղ երևում է ընդհանուր, ասենք, ամեն մի վարորդի աշխատավարձի չափը։
սա վերած եկամուտն է, սա վարձատրության չափերն է եւ արտաժամի աշխատանքի վարձատրության չափերն է։ Սրանք են, հա՞։ Հա, իսկ ընդհանուր աշխատավարձը սա է։ Ստեղ տոկոսային հարաբերությունները, թե եւ այսինքն մարդկա, որ 167,000 դրամ, 172,000 աշխատավարձ է ստանում։ Ավելի շատ էլ կա։ Այդքան աշխատավարձ փակում են։ 183,000 Եվ հետևից 183,000-ից ինչքան պահում կարվի, ասենք, մոտավոր։ Ասենք մի 40,000 140,000 մարդ մաքուր կստանա։ Եվ եթե աշխատանքի ընթացքում, ասենք, այս ուղեգրերն կարող եք տեսնել, կա որ ինքը պլանով նախատեսած պլանային պտույտները կատարել է, բայց քիչ գումար է մուծել, այդ գումարները ամսվա վերջում միանից պահվում է։ Եվ դա է ինձ նշած պահումներից մեկն էլ դա է պատճառը, որովհետև չի կարող էլ այնպես լինի, որ ասենք գծում 10 տրոլեբուս աշխատեն, 8-9 պլանը կատարի, բայց մեկը չկատարի, այդպես բան չի, ուղղակի զելանում են վճարել, մեկ էլ պահում են ամսվա վերջում։ Հիմա այս պահին ես ձեզ ներկայացնում եմ ապրիլ ամսվա աշխատավարձի ցուցակը, որտեղից երևում է, որ երեկվա այդ հիմնական դժգոհողները, օրինակ Դավթյան Հայկը աշխատել է ընդամենը 7 օր, Մուսալյան Ալյոշան աշխատել է ընդամենը 8 օր, և այսպես ամսի ամիս որ նայենք Երևան, և կարելի է մի հետևություն անել, որ հիմնական դժգոհում էին չաշխատող մարդ, ովքեր ձգտում են քիչ աշխատեն, բայց շատ գումար վաստակեն, ասենք, օրինակ նույն երթուղում աշխատող Հայրապետյան Հրաշյան աշխատել է 29 օր, հաշվարկվել է 169,500 դրամ աշխատավարձ, որից 44,800 դրամը միայն արտաժամ աշխատանքի համար։ Այնպես որ ստեղ չկա ստերակատիրական ոչ մի նշան։ Դե գիտեն վարողները, բոլորը գիտեն, որ պիտի աշխատեն, որ վաստակեն։ Բացի այդ էլ եմ ասում, մեզ կառավարությունը, քաղաքապետարանը ֆինանսավորում է, որպեսզի մենք տեղափոխենք նաև անվճար ուղևորներին։ Եվ նաև նրա համար, որ մենք հաստատված չվածուցակը կարողանանք, եթե ոչ 100%-ով, գոնե ինչ-որ մի մասով պահպանել, որ ուղևորները դրսում չմտան։ Մենք այդ վարորդական անձնակազմով և մեր ունեցած շարժակազմով մեր նպատակը մեկն է, մենք դրած, մեր առջև դրած այդ խնդիրը լուծելու։